Բարի երեկո, հարգելի բարեկամներ, այսօր 2020 թվականի հոկտեմբերի 2-ն է, արդեն ուշ գիշեր է, ավարտվում է պատերազմի 6-րդ օրը ու ժամանակն է կատարել որոշակի ընդհանրացումներ, փորձ կատարել հասկանալ, թե ինչ եղավ մեր հետ և ինչ կլինի ապագայում, այսինքն կատարել որոշակի վերլուծություններ։ Եվ այսպես ամենակարևոր խնդիրը, ամենակարևոր հարցը, որ մեզ բոլորիս հուզում է, դա տարածքային փոփոխությունների կամ այլ խոսքով ասած ճակատի կոնֆիգուրացիայի հարցն է։ Այս առումով միանգամից ասեմ, հարգելի բարեկամներ, որ ճակատում լուրջ տարածքային փոփոխություններ ըստ էության այսօր չեն եղել և մենք մեծ հաշվով կանգնած ենք այն դիրքերի վրա, որի վրա կանգնած ենք եղել դեռևս մինչև պատերազմը։ Նորից ու նորից ձեզ հիշեցնեմ, որ համազորային մարտը դինամիկ երևույթ է, այս պահին ևս ընթանում է պատերազմական գործողություն համազորային մարտի կանոններով և կարող են լինել իհարկե դիրքի որոշակի փոփոխություններ, 50 մետր այս կողմ, 100 մետր այն կողմ, այս դիրքը այսպես, այն ծառը այրվեց, այն դիրքը պայթեց, պայթածը նորից պատրաստեցին, սարքեցին և այլն, այսինքն այս մանր փոփոխությունները թողնում ենք մի կողմ, ընդհանուր ավելի ռազմավարական մակարդակի հայացք ենք գցում իրավիճակի վրա և այդ դեպքում միանշանակ պարզ է, որ մեզ հաջողվել է պահել դիրքերը, այսինքն կրկնեմ, մենք կանգնած ենք այն դիրքերի վրա, ինչ դիրքերի վրա, որ կանգնած էինք մինչև պատերազմը։ Սա ամենալավ արդյունքն է և սա ամենալավ հաջողությունն է, որը մենք ունենք այս պահին։ Երեկ ես խոսեցի հաջողության մասին, այսօր էլ բարեբախտաբար այդ մասով և ճիշտ դուրս եկա և իրադարձությունների զարգացման ընդհանուր տրամաբանությունը իր դինամիզմի մեջ բարեբախտաբար մեծ հաշվով համապատասխանում է այն կանխատեսումներին, որ մենք արեցինք։ Տեսեք, մարտերի առաջին օրը մենք հարված ստացանք և սկսեցինք որոշակիորեն նահանջել, մարտի երկրորդ օրը որոշակիորեն էլի գուցե նահանջի պահեր կար, բայց դա մեծ հաշվով դադարեց, մարտի երրորդ օրը վերականգնվեց հավասարակշռությունը և մենք անցանք հակահարձակման, չորրորդ օրը արդեն ըստ էության վերականգնել էինք դիրքերը, հիշում եք, երբ որ ես երեկ ձեր հետ խոսում էի, ասացի, որ խոշոր հարձակողական գործողություններ ըստ էության չէին լինում, թեև թեժ մարտեր այնուհանդերձ կային։ Հիմա այսօր մարտերի 6-րդ օրը համեմատած մարտերի 5-րդ օրվա հետ նույնիսկ այդ թեժության պահն է որոշակիորեն անկում ապրել և այս պահի դրությամբ փաստորեն մենք ճակատում ունենք մի իրավիճակ, երբ հակառակորդը հետևակի ուժերով նույնիսկ չի համարձակվում անցնել հարձակման, այսինքն մենք այն աստիճանի ենք հակառակորդին արյունաքամ արել և ահաբեկել, որ հետևակի ուժերով հարձակման մասին մեծ հաշվով խոսք չի գնում։ Ըստ իմ աղբյուրների հակառակորդը առանձին վայրերում հարձակվում է, գործադրում զրահատանկային զորքերով, սակայն մերոնք վստահորեն հետ են մղում այդ հարվածները և սա արժանում է հակառակորդի առանց այդ էլ ծեծված զրահատեխնիկային լրացուցիչ կորուստներ և որևէ հաջողություն չի բերում։ Սա ընդհանուր տեղեկատվությունն էր, որը ես ստացա իմ աղբյուրներից, որը ես ստացա ադրբեջանական պաշտոնական լրահոսը հետ վերլուծելով, ադրբեջանական սոցիալական ցանցերը վերլուծելով, նաև իմ վերլուծություններով, որոշ մարդկանց հետ զրուցելով և այլ և այլ, այսինքն սա կարծես թե բյուրեղացումն է, հեն հետևության բյուրեղացումն է, որը ես ունեցա ընդհանուր ճակատի գծում այս պահին իրավիճակի հետ կապված։ Եվ այսպես ճակատային գիծը չի փոփոխվել այսօր, մենք կանգնած ենք մեր նախկին դիրքերի վրա, այն դիրքերի վրա մեծ հաշվով, կրկնեմ նորից, ինչ որ մինչև պատերազմը և հակառակորդը, որը շնչասպառ էր լինում դեռևս երեկ, այսօր ընդհանրապես ըստ էության դադարել է համազորային հարվածը, թեև տեղային մարտեր բնականաբար գնում են։ Այս առումով ասեմ, որ հետաքրքիր ձևով տոնայնությունը նաև փոխվել է ադրբեջանական ԶԼՄ-ներում և եթե հատկապես առաջին օրը ուռա առաջ ենք գնում տրամադրություններ, ապա այսօր արդեն պաշտոնական մակարդակով նույն Ադրբեջանի նախագահի խորհրդական Խիկմեկ Գաջիևի շուրթերով արդեն ընդունվեց, որ իրենք իրենց դժվարություններ են սպասում և իրենք կարծես իրենց հասարակությանը սկսում են տրամադրել այն մասին, որ
չկա որևէ ըստ էության հաջողություն։ Այս առումով ուղղակի Խիկմետին շատ հետաքրքիր կլներ հարց տալ, թե հարգելիս բա ուր կորավ են 6 գյուղը, որ դուք այսպես կոչված իբր թե ազատագրել էիք, ուր կորավ են 7-րդ գյուղը, որը հետո այդ 6-րդին միացրեցիք, ուր կորավ Ֆիզուլին, որ իբր թե դուք գրավել էիք, եւ ընդհանրապես ինչու եք դուք սկսում արդեն համառորեն կոնկրետությունից փախչել եւ խոսել ընդհանուր ֆրազներով։ Եվ այսպես ամենակարևոր հետևությունը արեցինք ու հիմա այս այդ հետևությունը նաև որոշակի անուղղակի փաստարկներով կլրացնեմ։ Նախ այս պահի դրությամբ հակառակորդի անօդաչու թռչող սարքերի հարվածների թիվն է կտրուկ քչացել, այս անկումը զգացվում էր դեռևս պատերազմի 3-4-րդ օրը, սակայն երեք ավելի պարզ զգացվեց, իսկ պատերազմի 6-րդ օրը, այսինքն այսօր դա ավելի ակնհայտ է։ Եվ այս 3 էին իրենք ատամների արանքից խոստովանում, որ իրենց անօդաչու թռչող սարքերը ըստ էության սպառվել են, փառք ու պատիվ մեր հակաօդայիններին իհարկե, այս հարցով առաջնային են, սակայն այս հանգամանքը մեզ շատ մեծ առավելություն է տալիս, ավելին ասեմ, քանի որ ըստ էության խախտվել է պատերազմի վարման այն սկզբնական ծրագիրը, որը հակառակորդն ուներ, այսինքն ըստ էության մեզ անակնկալ հարվածով շշմեցնել եւ բլիցկրիգ ապահովել, ըստ էության դա չի լինում, այսինքն նախնական ծրագիրը արդեն չի գործում, իսկ փորձը ցույց է տալիս, որ հնդածս ձեռք բերած ցանկացած ծրագիրն էլ ինքը ունի իր բազում թերություններ։ Ադրբեջանական դիակներն արդեն հետ են գնում եւ ես ադրբեջանական սոցիալական մեդիայի մոնիտորինգից զգում եմ այդ հանգամանքը, մասնավորապես առաջին իսկ փորձի դեպքում խոսել կորուստների մասին կտրուկ փակում են մարդկանց բերանները, նույնիսկ չեն էլ արդեն պատասխանում են մարդկանց հարցերին, թե ինչու են հայերը իրենց կորուստների թվերը դնում, իսկ դուք չեք դնում, ինչու են հայերը անուններ հրապարակում, իսկ դուք չեք հրապարակում, այսինքն այս պահի դրությամբ իրենց հասարակությունում նաև քայքայումն է գալիս եւ արդեն այն խնդիրն է առաջանում, որ բլիցկրիգի հետ կապված ստային վարագույրը, որ իրենք ստեղծեցին, քանի որ բլիցկրիգը չստացվեց, այդ ստի բացասական էֆեկտը սկսում է իրենց հասարակությունում արդեն դեստրուկտիվ իր դերը ունենալ։ Եվ այսպես կարծում եմ այս օրվա դրությամբ մենք կատարեցինք մեր այն խնդիրը, որը ունեինք եւ որի մասին ես ցանկանում էի երազել, ասենց ասենք, երեկվա վիճակով։ Իհարկե երեք ես տարածքների գրավման մասին խոսեցի, շատ նուրբ պահ կա, երեք ես ցանկացա դա, բայց երեք ես կարծում եմ, որ հիմնական մեր հաջողությունը կլինի հենց այս վիճակը, որը կա, այսինքն շնչասպառ հակառակորդին կանգնեցնել, ուրեմն նայեք ինչ պահ կա ընդհանրապես ռազմական գործի մեջ եւ ընդհանրապես նաեւ սա կյանքի տենդենց է, երբ որ հակառակորդը հարձակվում է եւ այդ հարձակումը գնալով թուլանում է, ինչ որ մի պահի դու արդեն պետք է սկսես հակահարձակում, այդ հարձակման թուլանալու վերջանալու եւ քո հակահարձակման միջև սովորաբար որոշակի պահ է անցնում եւ տպավորություն է իմ մոտ ստեղծել, որ մենք հիմա հենց այդ պահում ենք, այսինքն իրենք գրեթե չեն հարձակվում, մենք կոպիտ ասած մի հատ խորը շունչ ենք քաշում, որ հակահարված տանք, այսինքն այս օրը մեզ համար հաղթական էր այն առումով, որ մենք վերջնականապես շնչասպառ արեցինք հակառակորդին եւ ես շատ եմ ցանկանում, որ վաղը մենք ունենանք արդեն հակահարված։ Իրոք վաղը այդ հակահարվածի համար ժամանակն է, որովհետև ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահները արդեն հստակ հայտարարությամբ հանդես եկան, որ անհրաժեշտ է դադարեցնել կռիվը։ Ալիևը ուժասպառ ու շնչասպառ է եղել եւ ինքն էլ արդեն կարծում եմ փորձում է այս կռիվը վերջացնել գոնե ապրիլյան պատերազմի արդյունքներով, որ հետո ինքը կարողանա ասել, որ ահա այս տարածքը իմն է, այն տարածքը քոնն է, այս մշտական մանր վեճի մեջ մեզ ներքաշել, իր ժողովրդին խաբել, թե հաղթել է, մենք էլ դե բնական է մեր համար էլ հեշտ չէ, մենք էլ ենք խաղաղության ձգտելու։ Այս պայմաններում ինձ թվում է մենք ունենք միայն վաղվա օրը եւ Կիրակի մարտերը զգալի անկում կապրեն, իսկ գուցե երկուշաբթի օրվա դրությամբ մենք արդեն ունենանք հստակ խաղաղության պայմանավորվածություն։ Ես վախենում եմ սխալվել, բայց շատ կուզենայի, որ հենց վաղը մերոնք արդեն ունենան տարածքային այն ձեռքբերումը, որի մասին ողջ այսօրը ես մանրամասն խոսեցի, երեկ էլ եմ խոսել եւ այդ ձեռքբերումը մեր այն ակնհայտ
այն ակնհայտ փաստար կլինի, որը արդեն ասեցի, եթե մենք կարողանանք համոզել աշխարհին ու ադրբեջանական հասարակությանը, ապա դա կպայթեցնի իրենց հասարակությունը ներսից։ Հայդեպ այս առումով մի պահ հետ գնալով ավելացնեմ, որ այս օրվա նաև լավ արդյունքներից մեկն էր այն, որ հակառակորդը միջազգային հարթակներում ըստ էության վերջնականապես կամ հիմնավին կորցրեց իր հեղինակությունը, քանի որ արդեն գրեթե բաց տեքստով աշխարհի ուժեղները Ֆրանսիան, մասնավորապես Ռուսաստանը խոսում են միջազգային ահաբեկիչներին այս պատերազմում կիրառելու մասին եւ փաստորեն Ալիևի ռեժիմը ավելի է վարկաբեկվում։ Եվ այսպես, հարգելի բարեկամներ, այո, այս պահի դրությամբ իրավիճակը մեծ հաշվով մեր օգտին է։ Որոշ ակնարկներ կան, որ մենք արդեն ունենք տարածքային ձեռքբերումներ, սակայն ստեղ իր ճշմարտությունը եւ ենթադրությունը այնքան իրար մոտ են, որ ես չեմ ուզենա այս առումով ավելի մանրամասն եմ։ Ուղղակի ձեզ խորհուրդ կտամ երեկվա Արցախի հանրապետության նախագահի հայտնի այդ գեղեցիկ պարգևատրման էպիզոդը նորից նայել, այնտեղ թաքնված ելևէջներ կային ռազմավարական բարձունքի ազատագրման, հայտնի մեր հերոսի Քյոխի անունը ոսկե տառերով հայոց պատմության մեջ գրվելու մասին եւ այլ եւ այլ եւ այլ։ Այս ամեն ինչը իրար կողք դնելով ես կարծում եմ, որ մենք այսօրվա դրությամբ ունենք հետեւյալը. հակառակորդին վերջնականապես ուժասպառ ու շնչասպառ ենք արել, ըստ էության տարածքային մենք կորուստ չունենք, նորից հիշենք այդ ճակատային գծի փոփոխությունը, դինամիկությունը, դա կորուստ չէ, միտեղ մենք ենք ձեռք բերել, միտեղ իրանք, բայց կարծում եմ, որ մենք այս պահի դրությամբ նաև ունենք լուրջ առաջխաղացում ուղղություններից մեկում, թե որն է այդ ուղղությունը, ես կարող եմ ենթադրել եւ ձեզ այդ մասին երևի թե իմաստ չունի ասելու, շատ մեծ հույս ունեմ, որ չեմ սխալվել եւ հույս ունեմ, որ վաղը, ինչպես արդեն ասացի, այդ վերլուծության արդյունքում մենք հենց այն օրը կլինի կամ գոնե վաղը եւ մյուս օրվա սկիզբը այն պահերը կլինի, որ մեր այդ ձեռքբերումների մասին մենք ըստ էության պաշտոնապես կհայտարարենք եւ պատերազմը կավարտվի։ Այս մասին այսքանը։ Հարգելի բարեկամներ, հաջորդ խնդիրը կորուստների խնդիրն է, ամենացավալի հարցը ողջ այս պատմության մեջ, մի խնդիր, որի մասին դժվար է իրոք անտարբեր խոսելը, ինչ էլ ասես մարդկանց ցավը հսկայական է եւ նույնիսկ էսի այն իրավիճակն է, որ պետք չէ խոսքեր ասել եւ պետք է թողնել, որ ուղղակի մարդը ինքն իր մեջ իր վշտի հետ փորձի ապրել, փորձի համակերպվել եւ իր հետագա կյանքում այնպես անել, որ այդ վիշտը իրեն ըստ էության չոչնչացնի։ Ես դե ուղղակի մի բան կասեմ, շատ կարևոր է նյարդերի ամրությունը, նույնիսկ ես ինքսին վրա զգացի, իսկ ես ինձ ամենևին էլ թույլ նյարդերով մարդ չեմ համարում, ես ինքսին վրա զգացի, որ այսօրվա դրությամբ իմ մեջ հսկայական հոգնածություն է կուտակվում, այդ նյարդային լարման է դա բերում, գիտեք, մշտական այդ մտավոր աշխատանքը շատ դժվար է, մանավանդ երբ որ դու այդ աշխատանքը կատարում ես ադրբեջանական սոցիալական հարթակներում, երբ որ տեսնում ես ադրբեջանցիների կողմից իրար հետևից դրվող ըստ էության նույն վիդեոնյութերը մեր զոհված տղաների, մասունքների, խոցված տեխնիկայի մասին, երբ որ իրար հետևից արդեն 6-րդ օրը լսում ես ադրբեջանական հոխորտանքը, ծաղրանքը, ատելությունը հայերի նկատմամբ, գիտեք, այս ամեն ինչը մի օր չէ, մի ժամ չէ, երբ որ դու 6 օր շարունակ այս ամեն ինչը լսում ես, անխուսափելիորեն դա սկսում է քեզ որոշակիորեն լարել, դրան էլ եթե որոշակի հոգնածությունն է գումարվում, արդեն բերում են նյարդային լարման։ Հիմա ես ինչի ես իմ օրինակի վրա սա ասացի, որովհետև նաև ես հասարակության անդամների մեջ որոշակիորեն նույնիսկ իմ շրջապատում զգացի մարդկանց նյարդություն, իմ որոշ ֆեյսբուքյան ընկերներ արդեն ինչ-որ նյարդային ինձ պոստեր են ուղարկում, մեսիջներ են ուղարկում, նույնիսկ անձնական շփումների ժամանակ իմ ազգականներից ոմանք զգում են, որ լարված են, հաճախ ասում են բառեր, որոնք պետք չէ ասել, մի խոսքով չխոսած էլ կորուստների մասին, բոլորս էլ այս կամ այն կերպ մոտիկ անձնավորություն ենք, այս ամեն ինչը լարման է բերում։
մի բան ես սրա հետ կապված կուզեի ասել, հարգելի բարեկամներ, քիչ է մնացել եւ մեր վերջնական հաջողությունը մոտենում է։ Ես ուզում եմ մեզ նյարդային ամրություն, ներվերի էլի կոպիտ ասած ամրություն էս պահին եւ մենք իրոք շատ հիմար վիճակի մեջ կհայտնվենք, եթե այսքան մեծ այս ջանքերի գնով էլի մեր լավագույն ворթիների, զավակների արյան գնով ձեռք բերված հաջողությունը հանկարծ նյարդերի թուլության պատճառով կորցնենք կամ լիովին չռեալիզացնենք։ Այս առումով, հարգելի բարեկամներ, ես ինչքան էլ դժվար լինի, ուղղակի կոչ եմ անում մարդկանց լինել ամուր։ Հաջորդ թեման, որ կուզեի անդրադառնալ, շատ մանր իրար հետ կապված թեմաներ են, ինչ որ տեղեկություն եղավ, թե վաղը մեր երկրում ինչ որ համայնքներում տագնապ է հայտարարվելու օդային պաշտպանության այդ սիրենաներն են լսվելու, չուզեցի նույնիսկ վերլուծել, ինչ որ անկազմակերպ բան են անում տեղական ինքնակառավարման մարմինները քաղաքապաշտպանության մարմինների հետ, ինչ որ մի համայնքում 10-ին է լինելու, ինչ որ մի համայնքում ուրիշ ժամի, ինչ որ հակասական, ցավալի է, որ այս չհամակարգվածությունը կա մեր գործողություններում, սա իհարկե պետք է մինչև պատերազմը արվել, բայց դա բաց թողում է, որը հիմա ուղղելը նույնիսկ սխալ է։ Ուղղակի ընդհանուր իմանանք, որ հարգելի բարեկամներ, վաղը ձեր բնակավայրում կհնչի օդային տագնապի ազդանշան, եթե չհնչեց ավելի լավ, եթե հնչի ու եթե դուք Հայաստանի Հանրապետության իրավաբանական տարածքում եք եւ եթե դուք Հայաստանի Հանրապետության սահմանին չեք Ադրբեջանի Հանրապետության շփման գծում, ապա մեծ հավանականությամբ իմացեք, որ սա ուսումնական տագնապ է։ Պայմանական ասած, եթե դուք Արթիկում եք, Թալինում, Գյումրիում, չգիտեմ, գյուղերում, այսքան թիկունքում եք, սա ուսումնական տագնապ է եւ սրանից խնդրում ենք հեռու գնացող հետեւություններ չանել, խուճապի չմատնվել, ինչ որ նյարդային քայլեր չանել, առավել եւս խուճապային պոստեր Facebook-ը չլցնել, սոցիալական շանցերը չլցնել։ Այդ պոստ անողներին ուղղակի ես խնդրում եմ հաշվի առնել, որ ինչքան էլ ինքը պոստ անողը գուցե հումորով է վերաբերվում, գուցե թեթև է, գուցե ինքը իրոք նյարդերով ամուր մարդ է, հարգելիներս, մեր հասարակության ոչ բոլոր անդամներն են տեղեկացված, ոչ բոլոր անդամներն են այսպես ասենք նյարդային ամրության աչքի ընկնում եւ ոչ բոլոր անդամներն են, որ ունեն, ենթադրում եմ, ձեր խելքի եւ խորաթափանցության մակարդակը, ինչքան դուք եք կարծում։ Պետք չէ սրամտել եւ պետք չէ կատակել, պետք չէ փորձել հայտնի դառնալ։ Սա լուրջ պատերազմ է, խուճապը թիկունքում միշտ էլ վնաս է տվել։ Այս առումով ուղղակի բացատրեք մարդկանց, ինչպես երեք տեսակ այդ հակաօդային պաշտպանության այդ էպիզոդը Երևանի վրա ինչ արագ մենք հանգեցրինք այդ խուճապ կոչվածը, այս տենց ուշադիր լինենք եւ այս հարցն էլ սենց սպառենք։ Մյուս խնդիրը, որ այսօր եղավ, ուրեմն հակավրացականության ալիք է համառորեն փորձ կատարվում մեր հասարակության մեջ բարձրացնել, սա ցավոք պատերազմի առաջին օրը եղավ, երբ որ տեղեկությունը հստակեցվեց, որ Վրաստանը Ռուսաստանից ռազմական նշանակության բեռները թույլ չի տալիս իր ցամաքային կամ օդային տարածքով անցկացնել, եղավ, հանգեցրինք, բացատրեցինք, այսօր էլ ինչ որ մի տարօրինակ վիդեոնյութ է պտտվում, մեր վարորդներից մեկն է արել, ինչ-որ ախալցխայի ճանապարհին, նկարում է բեռնատարի խցիկից, թե ինչպես են բեռնատարներ, զրահատեխնիկա եւ հրետանային միջոցներ ախալցխայի կամ ախալքալակի ճանապարհին Վրաստանում բնականաբար բեռնվում կամ իջեցվում գնացքի վագոններից։ Չգիտես ինչու այս հեղինակը միանգամից հետևության է գալիս, որ ահա սրանք Ադրբեջան են գնում, հարգելիներ, ես 2-3 անգամ նայեցի այդ վիդեոնյութը եւ տենց էլ չհասկացա, թե ինչն է հիմք տվել ասելու, որ դրանք Ադրբեջան են գնում։ Ասենք այնտեղ կային, ասենք քարշակներ, դասական սովետական ռազմական տեխնիկա էր եւ սա ամենևին էլ բացառված չէ, որ ասենք ուղղակի վրացական բանակի տեխնիկան է, պարզ է, լարված է տարածաշրջանը, բացառված չէ, որ Վրաստանի Հանրապետությունը իր զինված ուժերի տեղաբաշխում, վերաբաշխում է կատարում, չգիտեմ, էլի ռազմական բնույթի գործողություն, այնտեղ իդեպ ասած ես նյուանսներ նկատեցի, այնտեղ ջիպեր կային, այնտեղ այլ բաներ կային, որոնք հենց իսկը վրացական բանակի մասին են խոսում։ Համենայն դեպս ես ձեզ ասեմ, որ եթե ընդունենք, որ այդ տեխնիկան
իբր թե Ադրբեջան է գնում, ապա էլի դա քիչ հավանական է, որովհետև դա կրկնեմ սովետական տիպի է մեծ հաշվով տեխնիկա էր, իսկ Ադրբեջանը շեշտադրում է դրսից ձեռք բերված արևմտյան տեխնիկայի վրա։ Մի խոսքով, խնդրում եմ ձեզնից, հարգելի բարեկամներ, հանկարծ հակավրացականության այդ կոպիտ վիրավորական ալիքը թող չլինի։ Վրացիները մեր եղբայրական ժողովուրդն են, նույնիսկ այս պահին, նույնիսկ եւ այս վիճակում Վրաստանը մեր կյանքի ճանապարհն է, Վրաստանում մենք ունենք խոշոր հայկական համայնք եւ իդեպ ասեմ, ես հետեւում եմ Պաշտոնական Թբիլիսիի վարքագծին այս պատերազմի ընթացքում, հատացեք հավասարակշռված, հնարավորինս հայանպաստ դիրքորոշում է։ Եվ եթե մենք սպասում ենք, որ այսենց մեր պատերազմի դեպքում պետք է Վրաստանը միանգամից մոռանա Ռուսաստանի հետ իր խնդիրները եւ հանուն հայերի ինչ որ քայլ անի, պլյուս դրանով թշնամանա թուրքերի հետ եւ լրջորեն փչացնի հարաբերությունները Ադրբեջանի հետ կամ հակառակը, ապա դա միամտություն էր եւ այսպես խնդրում եմ այդ հակավրացականությունը չլինի։ Ըստ էության այսօրվա ասածը այսքանն էր, մի քանի խոսքով փորձենք նկարագրել, փորձենք հասկանալ, թե ինչ կլինի վաղը։ Եվ այսպես, հարգելի բարեկամներ, այսօր ըստ էության կարելի է ասել, որ ողջ այս պատերազմի ամենահանգիստ օրերից մեկն էր, եթե ոչ ամենահանգիստ օրը, իսկ հենց ամենահանգիստ օրն էր, 3 էր ամենահանգիստը, բայց այսօրվա օրը ավելի հանգիստ է, քան նախորդ օրը, դե չի նշանակում սա, որ պատերազմ չկա, պատերազմ կա, բայց ես նկատի ունեի համազորային մարտի թեժությունը, սա մասին արդեն ես մոտավորապես սկզբում ասացի, թե սա վաղը ինչի կարող է բերել, այսինքն վաղը կարող է լինել որոշակի թեժացում։ Ես նորից մեծ հույս ունեմ այս մասին, ես այսօր շատ եմ խոսել, մեկ վիդեոնյութ եմ արել, վիդեոնյութից առանձին մաս եմ կտրել եւ նորից եմ դրել Facebook-յան էջին։ Առաջին AM-ի ինտերվյուում եմ ասել ցերեկը, Երկիր մեդիայի ինտերվյուում եմ ասել երեկոյան եւ հիմա նորից կասեմ, այնքան եմ ես կարևորում այս հարցը, որ բացդորեն օրվա ընթացքում 4 անգամ ասելուց հետո ես 5-րդ անգամ էլ կասեմ։ Հարգելի բարեկամներ, մեր հասարակության անդամներ, հայեր, քաղաքական էլիտա, ռազմական էլիտա, զինվորներ, սպաներ, մարդիկ, հայ մարդիկ, մենք խնդիր ունենք այս պատերազմը ավարտել հաղթանակի աներկբա ապացույցով եւ այդ հաղթանակի աներկբա ապացույցը պետք է լինի Շահումյանի շրջանը իր գեղեցիկ հրաշք Գետաշեն գյուղով։ Մենք սա պետք է վերադարձնենք, մենք սա պետք է ունենանք։ Այս մասին շատ եմ խոսել եւ չեմ կրկնի, պարզ է ուղղակի շատ կարճ կասեմ, այդ մեր ձեռքբերումը հակառակորդի ռեժիմի տակ կդնի դանդաղ գործողության ռումբ, Ալիևի կլանը պարզ է արդեն իր բացասական բաներով կպայթի, մեծ հավանականությամբ Ադրբեջանը կհայտնվի այն վիճակում, ինչ որ վիճակում հայտնվել է Սիրիան, իսկ դա մեզ հնարավոր մեծ շանս կտա վերադարձնել Կուրի աջափնյակը եւ վերջնականապես ազատվել Բաքվի այս հակահայ, այս բացահայտ թշնամական ռեժիմից։ Ավելին դա նաեւ իր բացասական հսկայական էֆեկտը կունենա Թուրքիայի եւ Էրդողանի քաղաքական ճակատագրի վրա։ Հարգելի բարեկամներ, ըստ էության այսօրվա ամփոփումս այսքանն էր եւ ես նորից կկրկնեմ իմ խոսքերը։ Հակառակորդը ջախջախվել է, մենք հաղթել ենք։ Մեզ պետք է նյարդային ամրություն, մեր գործն արդար է։ Մեզ պետք է մեր արդար գործի արդյունքների քաղաքական ամրագրում եւ ես մեր հասարակության անդամներին, քաղաքական էլիտային եւ բոլորին ցանկանում եմ իմաստնություն։ Ըստ էության այսքանը բարեկամներ, ես անչափ հոգնած եմ եւ շատ դժվար եմ նույնիսկ խոսում, ձեզ բոլորիդ բարի գիշեր եմ ցանկանում, Աստված հայ ժողովրդի հետ, մեր նախնիների ոգիները թող ուշ տան հայ ռազմիկին եւ այս վճռական 2 օրերը, որ դիմացը մեզ սպասում են, թող որ մեր ազգի համար լինեն դրական, թող որ մեր առջև դրված ռազմաքաղաքական խնդիրները իրենց ողջ ծավալով կյանքի կոչվեն։ Աստված մեզ հետ, Աստված մեզ օրհնական, բոլորին բարի գիշեր, վաղը մենք հանդիպելու ենք լավ լուրերով, լավ եղեք։